Բարևձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության այս շաբաթվա ծրագիրը։ Այս շաբաթ տեղի ունեցավ ՄԱԿ-ում բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 18-րդ նիստը, որտեղ իրենց նշանակալից ելույթներով հանդես եկան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Նշեմ նաև, որ նիստին մասնակցել են բնիկ ժողովուրդների ներկայացուցիչներ։ Նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան իր ելույթում մասնավորապես բարձրացրեց Արևմտյան Հայաստանի անօրինական օկուպացիայից հետո վտարման հարցը։ Նա խոսել է նաև բնիկ ժողովուրդների իրավունքների ՄԱԿ-ի կոնվենցիան պարտադիր փաստաթղթի վերածելու մասին։ Մասնավորապես մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպությունում հնարավորինս ակտիվ լինելու հրատապ անհրաժեշտության մասին, որտեղ քննարկվում են բնիկ ժողովուրդների մտավոր սեփականության խնդիրները։ Նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը խոսեց օկուպացված Արևմտյան Հայաստանի և Արցախի ուսումնասիրությունների մասին։ Պարոն նախագահը նշեց, որ առաջին համաշխարհային պատերազմից հետո 1920 թվականին Սևրի դաշնագրով, որը ստորագրվել և կիրառվել է Դաշնակից և Միացյալ Ուժերի կողմից Թուրքիայի հետևանք, Արևմտյան Հայաստանի բնիկ հայերի ցեղասպանությունը ճանաչել է հայկական պետությունը և նրա ինքնիշխանությունը։ Սակայն 1921 թվականից ի վեր Արևմտյան Հայաստանը, որպես բնիկ պետություն, շարունակում է օկուպացվել Թուրքիայի և Բաքվի կողմից, ինչպես օրինակ բերեց պարոն նախագահը Հյուսեին Կիպրոսը 1974 թվականից։ Հարգելի հայրենակիցներ, դուք կարող եք ելույթները ամբողջությամբ դիտել YouTube-յան ալիքով։ Հարգելի հայրենակիցներ, նաև նշեմ, որ լույս է տեսել Western Armenia շաբաթաթերթի 35-րդ համարը, նոր համարի շապիկին լուսանկարը նվիրված է Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ այլիցին։ Այդ առիթով ցանկանում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը հրավիրեց Zoom հանդիպում, որտեղ բանախոսը պարոն նախագահ Արմենակ Աբրահամյանն էր։ Շաբաթաթերթում ներկայացված են Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթները։ Նաև նշեմ, որ հուլիսի 8-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 22-րդ նիստը, որի ժամանակ բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը։ Տիկին նախագահը, խոսելով ՄԱԿ-ում, նախագահ Արմենակ Աբրահամյանի ելույթի մասին կարևորեց այն հանգամանքը, որ իրենց բոլոր ելույթները լայն արձագանք տան թե ՄԱԿ-ի անդամ երկրների և թե Բաքվի պատվիրակների կողմից։ Տիկին նախագահը նաև հիշեցրել է, որ նախագահ Արմենակ Աբրահամյանը եղել է առաջինը, ով, մեջբերում եմ խոսքը Տիկին նախագահի, բացել է ՄԱԿ-ի դռները մեր առջև, որպեսզի մենք շարունակենք այսօր ներկայացնել մեր իրավունքները որպես բնիկ ժողովուրդ։ Նիստի ընթացքում ելույթ են ունեցել նախարարներ և կառավարության անդամներ, ինչպես նաև քննարկվել են օրակարգային մի շարք կարևոր հարցեր։ Նաև նշեմ, որ հուլիսի 10-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Նիստի օրակարգը ներկայացրեց ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը։ Օրակարգի առաջին հատվածում քննարկվեցին Արևմտյան Հայաստանի հետ կապվող ծրագրերի արդյական և հիմնավոր լինելու թեմաները։ Մի շարք պատգամավորներ կիսվեցին նաև իրենց ծրագրային գաղափարներով, հայտնեցին կարծիքներ այն մասին, թե ինչին պետք է ուղված լինի բուն ծրագիրը։ Նաև այս շաբաթ ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովը ընդունեց Արցախի հայերի և Արևելյան Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջության վերաբերյալ բանաձևը։ Բանաձևում դատապարտվել է 2023 թվականի սեպտեմբերին Բաքվի ռազմական ներխուժումն Արցախում, երկրամասի հայ բնակչության էթնիկ զտումը, հայկական մշակութային ու կրոնական ժառանգության ոչնչացում, ինչպես նաև իր աջակցությունն է հայտնել Արևելյան Հայաստանի անկախությանը և ինքնիշխանությանը։ Նաև նշենք այս շաբաթվա կարևոր իրադարձություններից այն, որ Հայդատի Ամերիկայի հանձնախմբը ողջունում է ԱՄՆ կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահներ Ֆրենկ Փալոունի, Գուս Բիլիրակիսի, Ադամ Շիֆի և Դեյվիդ Վալադաոյի համատեղ հայտարարությունը, որով Բայդենին վարչակազմին կոչ է արվում պատասխանատվության ենթարկել Բաքվին Արցախի էթնիկ զտումների համար, նպաստել Արցախ հայրենիք վերադարձին և Բաքվի շարունակական ագրեսիայի պայմաններում աջակցել Արևելյան Հայաստանի ինքնիշխանությանը։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության կարևոր իրադարձությունները։ Կհանդիպենք։